Պատվո պատվանդանի առաջին տեղում մայրաթոր Սուրբեջմիածնի Վանաձորի Հայորդյացտան Օլիմպիական կարատեի դասարանի սան Ալեն Գևորգյանի լուսանկարն է։ Նա Հայաստանի հավաքականի կազմում Սանտ Պետերբուրգում մասնակցել է Աշուն 2024 կարատեի միջազգային մրցաշարին եւ արժանացել է ոսկե մեդալի։ Սա էլ օրերս կայացած Open Armenia միջազգային մրցաշարի լուսանկարն է։ Առաջին տեղում դարձյալ Ալեն Գևորգյանն է։ Նա 12 տարի է զբաղվում է կարատեով։ Մտածում է, որ այս մրցաշարերը օգնում են փորձ ձեռք բերել այլ առաջնություններում հաղթանակի հասնելու համար։ Մրցումների ընթացքում կրած պարտություններից չի վհատվում, շարունակում է մարզվել ու պատրաստվել հաջորդ մրցույթին։ Երկուսն էլ նույն ձև 4 մենամարտ եմ արել, այնտեղ միայն ռուսու բելարուս, այստեղ նաև երկու հայ հետ եմ մենամարտել, նույն ձև ստացվեց։ Դժվար է, քանի որ այստեղ հարվածները շատ մեծ են եւ պետք է ուշադիր լինել, շատ որպես միավորներ բաց չթողաս։ Այս մեդալը մի քանի օր առաջ Երևանում է եղել Open Armenia մրցաշարի ժամանակ։ Արել եմ 4 մենամարտ, երկուսը վրացի մարզիկի հետ, եզրափակիչները վրացի մարզիկի հետ։ Այս մեկը մեկ ամիս առաջ Սանկտ Պետերբուրգում մեծ միջազգային մրցաշար էր, նույնպես հաջողվեց առաջին տեղը վերցնել։ 2024 թվականին Ալեն Գևորգյանը բոլոր իր մրցաշարերը հաղթանակով է վերադարձել, միայն մրցաշարը ունեցել մեկ, աշխարհի առաջնություն, 10 օր առաջ ենք մեկնել, Իտալիա Վենեցիա քաղաք, այնտեղ պարտվեց, չկարողացավ, ոչ թե ուժերներին, այլ միավորների պատճառով դրա համար։ Մնացած բոլոր մրցաշարերում ինչ ունեցել է, այս տարի ինքը հաղթող է ճանաչվել, Հայաստանի հավաքականի կազմի մեջ է, շուտով դեկտեմբերին մեկնելու է Իտալիա Յուտլիգա խոշոր մրցաշարի, Եվ ամենակարևոր մրցաշարը իր փետրվարին է Եվրոպայի առաջնության մեկ մասնակցելու, որը կայանալու է Լեհաստանում։ Open Armenia միջազգային մրցաշարում Վանաձորի Հայորդյաց'տան այլ սաներել են մրցանակային տեղեր գրավել։ Լևոն Գրիգորյանը եւ Արթուր Մարգարյանը երկրորդ տեղ են զբաղեցրել։ Այս 11 տարեկան -30 կիլոգրամ քաշայիների մեջ մասնակցել եմ 5 մենամարտ։ 4 մենամարտ հաղթել եմ, 5 մենամարտ եմ պարտվել։ Ուզում եմ շատ պարապել, որ նույն մենամարտին, եթե մասնակցեմ, էլի հաղթեմ։ Եկել էին մոտ 10 պետություններից, բոլորը ամենաուժեղագույն հավաքականներն էին իրենց բերել մրցաշարին։ Լոռու մարզի մեր հավաքական թիմը մասնակցում էր 15 մարզիկներով, ունեցել ենք 9 ընդհանուր հաշվարկով 9 մեդալներ, 3 առաջի, 5 երկրորդ եւ 1 երրորդ։ Կարատեի դասարանի մարզիչ Խաչիկ Երեմյանը մոտ 30 տարի է զբաղվում է կարատե սպորտաձևով, 15 տարուց ավելի մարզչական գործունեությամբ։ Նա Լոռու մարզի հավաքականի մարզիչն է ու նաեւ Հայաստանի երիտասարդական հավաքականի ավագ մարզիչը։ Հայորդյաց'տան կարատեի դասարանի մարզիկները շարունակ պատրաստվում են հաջորդ մրցույթներին, նոր որակավորում եւ նոր գոտիներ ստանալու համար։ Աշնանային արձակուրդները վերաբերում են միայն դպրոցներին, սպորտսմենները պետք է պարապեն ամեն օր։ Աննա Թամրազյան, Լիլի Իոլչյան, եկեղեցական կյանք։